Այս տարվա առաջին կիսամյակում կենսաթոշակների և նպասների գծով աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը խնայել է 3 միլիարդ 800 միլիոն դրամ։ Թվային պատկերը Facebook-ով վարչապետն է ներկայացրել։ Կենտրոնական բանկի խորհուրդը 0.25%-ային կետով իջեցրել է վերաֆինանսավորման տոկոսադրույքը, սահմանելով 5.5%։ Դոնալդ Թրամփը 2 շաբաթով հետաձգել է չինական ապրանքների նկատմամբ ամերիկյան մաքսատուրքերի բարձրացումը։ Հոկտեմբերի 1-ի փոխարեն դա տեղի կունենա 15-ին։ Apple-ի ծանակնկալ են պատրաստել այս մոդելի սիրահարների համար։ Նոր iPhone-ները վաճառքի մեկնարկին ավելի էժան կարժենան, քան XR մոդելն անցյալ տարի էր։ iPhone 11-ը մաչելի կլինի $699. Եթերում տնտեսական երկիրն է, շաբաթվա տնտեսական հետահայացը։ Խորհրդարանականները 3-րդ նստաշրջանի օրակարգ չեն ընդգրկել Լուսավոր Հայաստան խմբակցության ներկայացրած հանձնաժողովում բացասական եզրակացություն ստացած օրենքի նախագիծը։ Դրանով առաջարկվում էր մարզերում երկրորդային շուկայում եկամտահարկի հաշվին հիփոթեքային վարկի տոկոսների փոխհատուցման ծրագրից օգտվելու հնարավորություն տալ։ Էդմոն Մարուկյանի խոսքով նախագիծը ներկայացրել է նաև այն հիմնավորմամբ, որին վերացնում է խտրականությունը։ Տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Բաբկեն Թունյանը նշել է, որ առաջին հայացքից շատ լավ նախագիծ է, որը ունի բարի նպատակ մարզերում օգնել մարդկանց ձեռք բերել բնակարաններ, բայց իրականում նախագծի տակ թաքնված են բազմաթիվ ռիսկեր։ Հիմնական նպատակն ի սկզբանե եղել է կառուցապատումը խթանելը, ոչ թե սոցիալական խնդիրը լուծելը, ասել է Թունյանը։ Քվեարկությամբ նախագիծը ստացավ 36 կողմ, 74 դեմ 1 ձեռնպատ ձայներ, չընդգրկվելով 7-րդ գումարման ազգային ժողովի 3-րդ նստաշրջանի նիստերի օրակարգ։ Ամուրսարի թեման բացվել ու չի փակվում։ Պետք է բացել ամուրսար տանող ճանապարհը եւ թողներ, որ Լիդիան աշխատի։ Վարչապետը Facebook-յան ուղիղ եթերի միջոցով դիմել էր ջերմուկցիներին, վստահեցրել, եթե երաշխիքներ չլինեն, ցանկացած պահի կկասեցնեն ընկերության գործունեությունը։ Լիդիանի ղեկավարությունն էլ անձամբ վարչապետին է խոստացել հանքի շահագործումը 100% անվտանգ կլինի։ Ակցիայի մասնակիցները բացասական են ընդունել վարչապետի որոշումը եւ հայտարարել, որ չեն պատրաստվում բացել ճանապարհները։ Վստահեցնում են կբանակցեն միայն հանքի փակման համար։ Ջերմուկի մեր սիրելի բնակիչներին խնդրում եմ պաշտոնապես ապա շրջափակել ամուսարի հանք տանող բոլոր ճանապարհներ։ Վարչապետն ամուսարի հարցով իր հերթական ուղիղ եթերում խնդրեց բացել ճանապարհները, քանի որ պնդում է մինչև այժմ հանքի շահագործումն արգելելու իրավական որևէ հիմք չկա։ Միաժամանակ ասում է հանրության անհանգստությունն անպայման հաշվի կառնեն ու դրանք փարատելու համար բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմինը ստուգումներ կանցկացնի հանքի տարածքում։ Ազգանգրված թերությունները, խախտումները, անճշտությունները հնարավոր չի վերացնել առանց նախագծի փոփոխության։ Ուրեմն, այսինքն առաջանում է նոր նախագծի անհրաժեշտություն եւ նոր նախագծի անհրաժեշտության բերումով արդեն պետք է իրականացվի շրջակա միջավայրի ազդեցության գնահատում, որպեսզի դրանք Փաշինյանի խոսքով օրեր առաջ Լիդիան Արմենիա եւ Լիդիան Ինտերնեշնալ ընկերությունների ղեկավարներն իր հետ հանդիպման ժամանակ հավաստիացրել են, որ հանքի շահագործումը 100% անվտանգ կլինի եւ շրջակա միջավայրին ստորգետնյա ջրերից, Ջերմուկի հանքային աղբյուրներից ու Սևանի ջրային ավազանից միջև կենսաբազմազանությունը օգտիորակ որևէ վնաս չի հասցվի։ Չէ, որ եթե դրանից շեղումներ լինեն, Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ բխում են որոշակի գործողություններ, որ այդ շեղումների Արագայում 90 օր ժամանակատարում շեղումը վերացնելու համար, եթե չի վերացվում, հանքը փակվում է եւ որևէ մեկը որևէ վերապահում չի կարող ներկայացնել։ Սա արձանագրում ենք, սա պատկերացնում ենք, ասում են, այո, արձանագրում ենք եւ պատկերացնում ենք։ Ամուսար տանող ճանապարհները բացելը, սակայն դեռ շինարարական աշխատանքների եւ առավել եւս հանքի շահագործման մեկնարկ չեն նշանակում, վստահեցնում է Փաշինյանը։ Պատճառն, ասում է Լիդիանի ներկայացուցիչների հետ հանդիպմանը, վերջինների տված հավաստիացումներն են, որ եթե ճանապարհները հիմա բացվեն, միևնույնն է, շինարարական աշխատանքները 2020 թվականի ապրիլից շուտ չեն սկսվի, իսկ հանքի շահագործման իրատեսական ժամկետը 2020 թվականի վերջից 2021-ի միջակայքում է։ Ճանապարհները բացվեն ամուսարի հանքի, այնտեղ շինարար ությունը չի սկսվելու առնվազն մինչև 2020 թվականի ապրիլ ամիս, բայց այդ ճանապարհի փակ լինելը հենց այսօր միջազգային տնտեսական իմիջի եւ վարկանիշի տեսակետից Հայաստանի համար լրջագույն խնդիրներ է ստեղծում։
Վարչապետը հաստատեց նաև տեղեկությունները, որ Ամուսարի գործով քնչական խմբի արդեն նախկին ղեկավար Յուրա Իվանյանն ազգակցական կապեր ունի բնապահպանության նախկին նախարար Արամայիս Գրիգորյանի հետ, որն էլ իր պաշտոնավարման ժամանակ հաստատել է Ամուսարի հանքարդյունաբերական թույլտվությունը։ Յուրա Իվանյանը վարչապետի իր վերադասին տեղյակ է պահել այդ մասին, սակայն վերջին առաջնորդվելով օրենսդրական կարգավորումներով Իվանյանի քնչական խումբը չղեկավարելու համար հիմքեր չի գտել ու իր անմիջական ղեկավարին չի զեկուցել այդ մասին։ Կձևավորվի քնչական նոր խումբ, որը եւ նախկինում արկա փաստերը, նախկինում քննված փաստերը կվերաքննի, եւ նաեւ ի հայտ եկած նոր փաստերը նույնպես կքննի։ Վարչապետի հավաստիացմամբ, երբ հանքը սկսի գործել, իրենք մշտական ամենօրյա մոնիթորինգ են իրականացնելու, որի համար անհրաժեշտ սարքավորումներ են պատվիրել արտերկրից։ Մշտադիտարկման գործընթացում էլ վստահեցնում է բոլոր շագրգիր կողմերին կներգրավեն։ Տիրապետենք, թե ինչ է կատարվում Ամուսարի շուրջ, օդի հետ, ջրի հետ, պայթեցումների պատճառով առաջացած աղմուկի հետ։ Հողը ավելի հեշտ է, որովհետև հողը միշտ էլ կարելի է գնալ վերցնել։ Կարող ենք հասցնել դան։ Կարող ենք։ Հայր և որդի Երեմյաններ ընկերությունը մարզահամերգային համալիրի 9-րդ հարկում նոր ռեստորան կհիմնի։ Թույլտվություն կառավարությունն է տվել։ Պետական եկամուտների կոմիտեն, ինչպես եւ խոստացել էր, տնտեսվարողներին վերադարձրել է ավելացված արժեքի հարկը։ Կառավարությունում բուրըն քննարկումներ էին ընթանում բանկային հաշիվների հասանելիություն ունենալու նախագծի վերաբերյալ։ 20 թվականի հունվարի 1-ին կարծում եմ, որ մենք հայտարարելու ենք, որ 2 տարվա ընթացքում 18 թվականի հունվարի 1-ից մինչև 20 թվականի հունվարի 1-ը 220 միլիարդ դրամով նվազեցրել ենք մեր պարտքը տնտեսության եւ հարկ վճարումների հանդեպ։ Պետեկամուտների կոմիտեի նախագահի խոստումը պայմանավորված էր որոշմամբ, որով գործադիրը հաստատեց պետության 56 միլիարդ դրամ ավելացված արժեքի հարկը տնտեսվարողներին վերադարձնելու օրենսդրական նախաձեռնությունը։ Հետ վերադարձը հավանաբար կլինի մինչև տարեվերջ։ Ի տարբերություն այս նախագծի, բազմակողմանի եւ բուրըն քննարկման առարկա դարձավ արտարադատության նախարարության ներկայացրած առաջարկը։ Դրանով նախատեսվում է հարուցված քրեական գործերով մեղադրյալ չհանդիսացնել ծողանձի բանկային հաշիվների մասին տեղեկություն ստանալու իրավունք տալ իրավապաններին։ Վարչապետն ընդգծեց, այս որոշումը դժվարությամբ են կայացրել, բայց երկար են մտածել։ Մեր քաղաքական որոշումը հստակայև միանշանակ, մենք կոռուպցիայի դեմ կիսապայքար չենք անելու, եւ պետք է ստեղծենք ինստիտուցիոնալ այնպիսի մեխանիզմներ, որ ընդհանրապես որևէ կասկած չլինի Հայաստանի Հանրապետության ժողովրդի եւ կառավարության այս առումով ունեցած մտադրությունների վերաբերյալ։ Մտավախություն հնչեց, որ այս դրույթը կարող է անսահմանափակ լիազորություններ տալ քնչական մարմիններին առանց լուրջ կասկածների ցանկացած քաղաքացու բանկային տվյալները ստանալու համար։ Արտարադատության փոխնախարարը հերքեց, այդ տվյալների իրավապաններին հասանելի դառնալու գործընթացը բավականին բարդ է, դատարանի պատճառաբանված որոշում պետք է լինի, որն էլ պիտի հաստատեն դատախազը կամ նրա տեղակալները։ Փողվարչապետը հետաքրքրվեց, արդյոք սրանով մարդկանց չեն մղում անկանխիկ գործընթացներից անցում կատարելու կանխիկի։ Ինստիտուցիոնալ լուծումներ տալիս, նպատակից ելնելով, մենք լուծումը նենց տանք, որ ասիմետրիա չառաջանա, հակառակ դեպքում մենք ինքներս մղում ենք մի գործելա ոչի, այսպես ասեմ, կամ գործարքների մի տեսակի, որը ավելի է բարդացնելու հետո մեր անելիքը։ Եթե դոշակի տակից մեկը պատուհանից թռնում է եւ այդ փողը հետը տանում է, մենք իրավունք ունենք պատուհանի տակ կանգնեցնել օպեր աշխատող, որ այդ պահին իրան կբռնի։ Իսկ հետեւաբար, եթե այդ փողը փոխանցում է, պետք է նաեւ Это оператив աշխատանք։ Դատախազն էլ փողվարչապետի մտահոգությունը ոչ տեղին համարեց։ Այդպիսի վտանգ, պարոն Գրիգորյան, չկա եւ հանցագործությունների քննության process-ը ինքը հենց ձեր ասացի ճիշտ հակառակ տրամաբանությունն ունի։ Նույն հաջողությամբ մենք դատարանի որոշմամբ կախնալսում ենք այն, այդ խոսակցություններում լսում ենք նաեւ B-ի խոսակցությունը, չէ՞։ Նույն հաջողությամբ մենք այի տանը խուզարկություն ենք իրականացնում, կարող լինի ասենք նրա տանը B-ն ինչ որ իրեր թաքցրած լինի։ Եվ սա ոչ մի կերպ հնարավոր չի, իրավական առումով չի կարող դիտարկվել մյուսի իրավունքների խախտում։ Այլ բան է, որ այդ ստացած տեղեկությունները մյուսի դեմ քրեադատաբարական առումով դու չես օգտագործում։ Գործադիրը քննարկեց նաև բանկային համակարգի կայունության եւ վստահության, ինչպես նաև մարդու իրավունքների հարցերը, եւ այդուամենայնիվ որոշեց հաստատում են նախագիծը։
Վերջին 7 ամիսների ընթացքում Հայաստանի սոցիալ-տնտեսական մի շարք ոլորտներում աճեր որոշներում էլ անկումներ են արձանագրվել։ Ուսումնասիրություն տնտեսագետ Սուրեն Պարսյանն է արել։ Օրինակ, առաջին անհրաժեշտության մի շարք ապրանքներ թանկացել են, ինչի հետևանքով խանութների շրջանառությունը, ասում է տնտեսագետը, փաստաթղթերով աճել է, իսկ փաստացի նվազել։ Պարսյանի խոսքով անընդհատ խոսվում է եկամուտների 25% հավաքագրման աճի մասին, սակայն անտեսվում է կապիտալ ծախսերի 74% թերակատարման մասին։ Գետն անդրադարձել է նաև ամուսարի շահագործմանը, նշելով, որ ըստ պայմանագրի հստակ է հանքը պետք է շահագործվի 10 տարի 4 ամիս։ Պետք է արտահանվի տարեկան 260 միլիոն դոլարի ոսկի, ինչի հետևանքով պետությունը կունենա արտահանման աճ։ Սակայն մի փոքր ավելի բարդ է բնապահպանական մասը, վստահեցնում է կառավարության դիրքորոշումը, ավելի հստակ պետք է լինի այս մասով շահագործել, թե ոչ, եւ դա պետք է ունենա հիմնավորում։ Ջերմուկը մեր ազգային հարստությունը այն մեզ եկամուտ է բերելու ոչ թե 10 տարի, այլ հազարամյակներ, հա, ավրամյակներ շարունակ։ Մենք պետք է պահենք ջերմուկը, սակայն մենք չպետք է հակադրենք դա հանքարդյունաբերության հետ։ Այսինքն մեր տնտեսությունը այս պայդրությամբ այլընտրանք չունի հանքարդյունաբերության։ Ամուսնարա դնենք մի կողմ։ Կարճաժամկետ, միջնաժամկետ ծրագրերում մենք չենք կարող հրաժարվել հանքարդյունաբերությունից, քանի որ այլ տնտեսական ճյուղ չկա, որ կարող է փոխարինել։ Մեր ամենակարևոր խնդիրներից մեկն է հանքարդյունաբերության իրականում դարձնել կառավարելի վերահսկելի։ Շաբաթվա տնտեսական անցուդարձն այսպիսին էր, տաղավարում աշխատեց Վանուհի Ավաքյանը, լավ եղեք։